բառը։ Ես կալանքի տակ էի, եւ օրինակ դատավորը որոշեց, որ պլաստիկ ինչ-որ բաներ պիտի անեմ։ Ոչ մեկին դա չէր մտածում։ Երբ որ ես բանտում եմ, երբ որ մի դատավորից մյուսն էին փոխանցում, 2.5 ամիս չէր մակարդակում։ Ոչ մեկին դա չէր մտածում։ Ողջամտություն եւ այլ եւ այլ։ Իմ կաշվի վրա ես այս ամենը զգացել եմ։ Եվ ես չեմ կարող այդ անկյան տակ նայել ձեր գործողությունները, շատ կներեք։ Սա ուղղակի, որ ասում է, պարավը իմաստն գլուխը եկած, հա, այդ հանգամանքը կա։ Իմ կարծիքով նաև այն լսումները, որը կազմակերպվեց մի գործով, որը այսօր դատարանում է, իհարկե դա ուղղակի փորձ է ճնշում իրականացնել այդ ճանապարհով դատարանի վրա։ Ես իհարկե դա չեմ գնահատում։ Բոլոր ուժայիններով, ամբողջ իրավապահ համակարգի ղեկավարներով եւ այդ լեյտմոտիվը եղել է հետեւյալը՝ քրեա ձգձգվում, բացահայտված է, թե բացահայտված չէ, պետք է բացահայտել։ Բայց ոչ ոք չի խոսացել, ինչը բացահայտել։ Սպանությունների մասին չի խոսում։ Ուղղակի պետք է գործը բացահայտել, վերասական։ Ենթադրվում է, որ բացահայտվելու այստեղ։ Պարոն Քոչարյան։ Ուղղակի, սա ես նույնիսկ արձագանքելու համար չեմ անում։ Ուղղակի ուզում եմ, որ դուք նաև մեր աչքերով փորձեք այս իրավիճակին նայել։ Տեսեք, դուք ձեր։